Ketam gelin ketam kes mi kor gülen çamda. Pavon kan vortas. Betin man çamdalar ak çamdalar. Mami mami hava ve hafıla. Asera hasmı sera şanı ketam gelin ketam. Kes mi kor güler çanta. Pavon kank vortas. Na pasta ki pes kervelaro. Te çat kotelo. En koma, en koma antik, en koma. Ayo, haçik ima. Haçik can, zerke. Ya, tofi patatri, tofi patatri. Ha, ha. Ay, aferin. Aha. Ne bir ne çin zerke? Mami, kaçı çıktır dedi. Kudumalara kasek. Nam nam nam. Apre. Mami kasi lavas ke mare. Kashe chikle kashe kala me yekari. Vai ti chut kadar me tilmate kashe kashe. Vai apre tu kendeli kashe samja na yo prim tare. Ha ha la. Ha ha. Մենք հիմա ինչ արեցինք։ Բարերը քաշեցին։ Ինչ եղավ բարանը։ Ճղմել։ Կտրվեց։ Փողանակ երկար է, չէ՞։ Դե ծապ տվեք, դե ապրեք երեք այդքան։ Բրավո, բրավո, մինա, բրավո։ Ես ասի հաստամ։ Ապրենք։ Ձեզ դուր եկավ ես խաղ երեք։ Այո։ Մենք նոր սովորեցինք, չէ՞, այդ խաղը։ Այո։ Ահա, էլի կուզենայք խաղալ։ Այո։ Դե մենք հետո էլի կգանք, ապրեն իմ երեքը։ Լավ, լավ, դու պարտվեցի, դու պարտվեցի։ Պարտվող կողմը ասվում է հաղթող կողմի թրի տակով։ Հանցեք։ Հանցեք իմ երեխեք։ Չեղավ, չեղավ, չեղավ։ Բարձր պայք։ Վելավ։ Հիմա ձեր աջ ձեռքը ցույց տվեք։ Ապրեք, հիմա ձախն ենք բացածում։ Թափահարում։ Ապրեք։ Բրավո, բրավո, բրավո։ Ապրեք մենք, ապրեք։ Մեր ամենալավ խաղացող խմբին։ Ջա։ Դե գնացեք երեխեք ջան։